Հարգելի հայրենակիցներ, մի քանի օր է ինչ լրատվամիջոցներում, սոցիալական ցանցերում չի դադարում աղմուկը կապված Գառնի արգելոցի տարածքում իրականացված հարսանեկան միջոցառման հետ։ ՊՄՊ ՊՈԱԿ-ի տնօրինությունը համբերատար հետևելով և սոցցանցերում կոմենտներին և լրատվամիջոցների տեղադրած տեղեկատվությանը նպատակահարմար գտավ այսօր հայտարարությամբ հանդես գալ, քանի որ այս հայտարարությունը խոստացված էր նաև այն լրատվամիջոցներին, որոնք հեռախոսազանգերով ցանկացել էին ճշտել տեղեկատվությունը և նրանց տրվել էր պատասխան, որ պաշտոնական պարզաբանումը կլինի մի քանի օր անց։ Ես չեմ ուզում անդրադառնալ շարքային քաղաքացիների կոմենտներին, օգտատերերի կոմենտներին, բայց միաժամանակ չեմ կիսում նաև նրանցից շատերի այն գրառումները, որոնք անցնում են գռեհկության սահմանները։ Ես ուզում եմ ուղղակի իմ անդրադարձը կատարել պետական մարմինների կողմից հրապարակած հայտարարություններին, մասնավորապես կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության և տուրիզմի կոմիտեի կատարած հայտարարություններին։ Ինձ համար մեղմ ասած զարմանալի էր մշակույթի լիազոր մարմնի կրթության, գիտության, ԿԳՄՍ-ի նախարարության դիրքորոշումը։ Զարմանալի էր այն առումով, որ երեք տարածված հայտարարության մեջ տեղ է գտել գաղափար, միտք, առայն, որ նմանօրինակ պայմաններով միջոցառումը համաձայնեցված չի եղել ԿԳՄՍ-ի հետ։ Միջոցառման հենց ամենասկզբից մշակույթի նախարարությանը ԿԳՄՍ-ին տեղյակ ենք պահել մեր քայլերի մասին։ Նախայն, որ այն ժամանակ, երբ կազմակերպիչ ընկերությունը ներկայացել է մեզ առաջարկով, դրա մասին մենք տեղեկացրել ենք նախարարությանը, որ կա այսպիսի առաջարկ, սկզբից բանավոր կարգով։ Այնուհետև տեղեկացրել ենք գրավոր, այն է օգոստոսի 11-ի իմ ուղարկած գրությունը ԿԳՄՍ-ի նախարար պարոն Ռումանյանին, որից հետո մենք ստացել ենք պատասխան փոխնախարարից, Արթուր Մարտիրոսյանից, որտեղ նշվում է, որ նման միջոցառման կազմակերպումը պետք է խստորեն, կարելի է իրականացնել խստորեն պահպանելով 2014 թվականի համար 430A հրամանը, մշակույթի նախարարի համար 430A հրամանի պայմանները։ Եվ մասնավորապես այդտեղ պայմաններ ասելով նկատի առնվում հետևյալը։ Միաժամանակ տեղեկացնում ենք, որ տարածքում միջոցառումը կարող է անցկացվել միայն աշխատանքային ժամերին, կազմակերպության բնականոն գործունեությունը չխաթարող պայմանների ապահովմամբ, միջոցառման ընթացքում օգտագործել բացառապես դասական, հոգևոր, ազգային, ժողովրդական, ջազ, ռոք երաժշտություն և հեղինակային երգեր։ Ի գիտություն բոլորի, ես ուզում եմ հայտարարել, որ այստեղ միջոցառման կազմակերպման հետ կապված որևէ խախտում մենք չենք կարողանում արձանագրել։ Հավանաբար մեր պատկան մարմինների ներկայացուցիչները տեղյակ չեն և այդ անտեղյակության պայմաններում կատարել են հայտարարություններ երեք, տեղյակ չեն, որ Գառնի արգելոց թանգարանը տարվա ընթացքում աշխատում է ժամային առումով, ունի երկու սեզոնային ժամային համակարգ։ Եվ ամառային համակարգի ժամանակ, որը տևում է մայիսի կեսերից մինչև կախված եղանակային պայմաններից, մինչև նորից կախված եղանակային պայմաններից հոկտեմբերի սկիզբը կամ ավելի, մի քիչ ավելի ուշ, արգելոց աշխատում է մինչև 23:00-ին։ Եվ պետք է նշեմ, որ մենք տարածքը
հարցակալության ենք տվել 13:00-ից մինչև 22:00, այսինքն տեղավորվել ենք աշխատանքային ժամվա տիրույթում։ Այսինքն, այս առումով մենք որևէ խախտում թույլ չենք տվել։ Ինչ վերաբերվում է ապահովել միջոցառման ընթացքում օգտագործել բացառապես դասական, հոգևոր, ազգային, ժողովրդական, ջազ, ռոք, երաժշտություն և հեղինակային երգեր։ Եթե որոշել ենք հավատալ Facebook-յան մի օգտատերի տեղադրած տեսանյութի, որտեղ վերնագրված է ռաբիս երաժշտություն է հնչում Գառնուտաճարում, դա այլ խնդիր է հավատացողներին, այդ տեսանյութի հավատացողներին ես որևէ ասելիք չունեմ։ Բայց ես հավատում եմ մեր ունեցած տեսանյութերին, որը ուղարկվում է պարբերաբար արդեն մաս-մաս ուղարկվում է, ինչու մաս-մաս, որտեղ ընտանիքի հարսանի կազմակերպող ընտանիքի համաձայնությամբ և կազմակերպիչ ընկերության միջնորդությամբ ուղարկվում է մեզ, և չեմ կարծում, որ դրանք համապատասխանում են ռաբիսի ոչին։ Բացի դրանից, որպես ապացույց այն փաստի, որ ռաբիս չի հնչել, կարող եմ տեղեկացնել, որ հարսանիքին ելույթ են ունեցել Գաթաբենդը, Ծիրանի պրոջեկտը և Զարուհի Մարկոսյան մենակատարը։ Հարկ եմ համարում նաև նշել, որ օրինակ Գաթաբենդը Մշակույթի նախարարության կողմից ընկալվող անսամբլ է, համույթ է, որի հետ մինչև վերջերս իրականացվել է ծրագրեր, որքան ես եմ տեղյակ, դրամաշնորային ծրագիր, նախարարության դրամաշնորային ծրագիր, և այդ ծրագրերի մի մասը իրականացվել է մեր արգելոցների տարածքներում։ Եվ այսօր Գաթաբենդի մենակատար Անդրանիկ Սարգսակյան Մանուկյանը հայտարարությամբ հանդես է եկել, ներկայացնելով անգամ այն ռեպերտուարը 168 ժամ օրաթերթում էլեկտրոնային, ներկայացնելով այն ռեպերտուարը, թե ինչ են իրենք երգել այդ հարսանիքի ժամանակ։ Կարծում եմ, այսքան մանրանալը այս խնդրի վրա այդքան էլ ճիշտ չէր, սակայն հանրությունը դրա պահանջը ունի, և ես ստիպված փորձեցի սրա պատասխանները տալ, որովհետև ցանկացած սթափ դատողության ժամանակ պարզ է դառնում, որ հուշարձանի տարածքը վարձակալության տալու դեպքում ինչ երաժշտություն էլ, որ այնտեղ հնչի, չեմ կարծում, որ կվնասի հուշարձանի ֆիզիկական վիճակին։ Բայց եթե կան մարդիկ, որ դա համարում են հուշարձանի անվտանգության վերաբերող խնդիր, ես նաև փորձեցի դրանով փակել այս պատասխանով փակել այդ հարցերը։ Ինչ վերաբերվում է երեք փոխնախարարի, ԿԳՄՍ-ի փոխնախարարի այն հայտարարությանը, որ կոպտագույն վրիպակ է տեղի ունեցել ՊՄՊ ՊՕԱԿ-ի տնօրինության կողմից, որի համար ինքը նաև ներողություն խնդրեց, որի կարիքը ես ընդհանրապես չեմ տեսնում, եթե ներողության առիթ լիներ, եթե մենք զանցանք թույլ տված լինեինք, հավատացեք, որ առաջինը ես այդ ներողությունը կխնդրեի, այն միտքը, նրա հնչեցրած այն միտքը, որ քաղաքացու իրավունքն է խաթարվել, մշակութային արժեքին հասանելի լինելու քաղաքացու իրավունքն է խաթարվել, ապա այդ դեպքում նույնպես ես կարող եմ տալ մեր պատասխանը, որը հիմնվում է Գառնի արգելոցի տարածքում մեր արտաքին դիտարկման տեսախցիկների կողմից արձանագրած այն երևույթին, որ արգելոցում եղել է այցելուների մուտք և ուղեկցողը եղել է մոդիվենց կազմակերպության ներկայացուցիչը, որին ես եմ հեռախոսազանգի միջոցով հայտնել, գտեք մի տարբերակ, որ հանկարծ այդտեղ խցանումներ չլինեն, բախումներ չլինեն և ժողովրդի մոտ չառաջանա դժգոհություններ։ Չեմ բացառում, որ մեր հայտարարություններում մենք նշել ենք, որ տաճարը փակ է լինելու, նկատի ունենալով որոշ նաև անվտանգային խնդիրներ։ Բայց տեսնելով, որ ժողովրդի կողմից կա դժգոհություն, հասունանում է դժգոհություն, ժողովրդի մոտ հավանական է, որ կարող է նաև անձնակազմի հետ լինեն բախումներ, ես կայացրել եմ այդ պահին սիտուացիան որոշում։ Եվ ասել եմ, գտեք մի միջոց, բացեք ինչ-որ մի միջանցք, որով կարողանան մարդիկ հասանելի լինեն տաճարին և հուշարձանի մյուս
բեկորներին եւ այնտեղ գոյություն ունեցող բոլոր մշակութային ամբողջ մշակութային կազմին։ Կոպտագույն խախտում ՊՄՊ պողակը թույլ չի տվել, ինչպես ներկայացնում է փոխնախարարը։ Եվ անընդունելի է ինձ համար նաև փոխնախարարի այն հայտարարությունը, թե իրավիճակը փրկելու կամ արդարացնելու նպատակով ՊՄՊ պողակի տնօրինությունը հրապարակել է իրականությանը չհամապատասխանող, թե ոչ լիարժեք տեղեկատվություն։ Շատ հետաքրքիր է, այդ որ տարածած ինֆորմացիան է մեր կողմից եղել ոչ լիարժեք։ Այն, որ ռաբիս երաշտություն չի հնչում, փաստ է, փաստերով ապացուցվում է, և այսօր արդեն ապացույցները ավելի են ամրապնդվում։ Այն, որ նախարարության հետ համաձայնացրել ենք, և իրենք ասում են, չենք համաձայնեցրել, դա է ոչ լիարժեքը։ Խնդրեմ, փաստաթղթերի մի ամբողջ փաթեթ, գրագրություն նախարարի հետ, և իմիջ այլոց Facebook-ում հրապարակված Գառնի համայնքի ղեկավարի գրությունը, որը ես վերադասության կարգով ուղարկել եմ նախարարին, որից հետո նոր ստացել եմ արդեն ինստրուկտաժ, թե ինչպես կազմակերպել միջոցառումը։ Սա նշանակում է չհամաձայնեցնել, իսկ եթե համաձայնեցման պրոցեսի վերջում մերժում չեն տվել, դա նշանակում է, որ թույլատրվել է իրականացնել այս միջոցառումը։ Այնպես որ այս առումով ես որևէ կոպտագույն խախտում չեմ տեսնում և անընդունելի եմ համարում նման արտահայտությունը։ Իսկ այժմ անդրադառնամ Տուրիզմի կոմիտեի հնչեցրած կարծիքին և մի քանի տուրիստական կազմակերպությունների դժգոհությանը, որը նույնպես հասանելի եղավ մեզ սոցցանցերի և լրատվամիջոցների խողովակներով։ Իհարկե ողջունելի եմ համարում Տուրիզմի կոմիտեի այն նախաձեռնությունը, որ նման հարցի շուրջ պետք է լինի քննարկումներ, որոշվի որոշակի չափորոշիչներ և այլ և այլն, բայց երևի թե Տուրիզմի կոմիտեն էլ չի տիրապետել ամբողջ իրավիճակին, գոյություն ունեցող իրական իրավիճակին և արել է հայտարարություն, որով իր դժգոհությունն է արտահայտել, պատճառաբանելով, որ տուրիստական բազմաթիվ զբոսաշրջային կազմակերպություններ իրենց բողոքի ձայնն են բարձրացրել կապված այդ միջոցառման հետ, թե այդ օրը փակ է եղել և շատերը տեղյակ չեն եղել։ Այժմ ձեր ուշադրությանը ներկայացնում մեր նամակագրությունը, էլեկտրոնային նամակագրությունը, թվով 92 տուրիստական կազմակերպությունների հետ, որոնց մենք տեղեկացրել ենք, որ սեպտեմբերի 4-ին ժամը 13:00-ից մինչև 22:00 նախանշված միջոցառման պատճառով Արգելոց թանգարանը փակ կլինի։ Տեղեկացված են եղել նաև Հայաստանի բոլոր մարզերի մարզպետարանները, որովհետև մենք ունեինք մի փորձ, որ մի անգամ նման միջոցառման կազմակերպման ժամանակ մենք չենք զգուշացրել և ավտոբուսով էքսկուրսիաներ էր եկել Գառնու տաճարի մոտ և ստիպված էին եղել մի քանի տարի առաջ հետ ուղարկել այդ ավտոբուսները։ Այդ տխուր փորձի հիման վրա մենք արդեն այս անգամ գնացել ենք ուրիշ տարբերակով և բոլոր մարզպետարաններին զգուշացրել ենք, որ որևէ զբոսաշրջային էքսկուրսիայի բնույթ կրող որևէ այց տաճարի տարածք չլինի այդ օրը, որովհետև տաճարը փակ է լինելու։ Իսկ անհատ այցելուների համար զանգվածային լրատվամիջոցներով նույնպես պատշաճ կերպով տեղեկացված է եղել և չեմ կարծում, որ դա պետք է առաջացներ մարդկանց մոտ դժգոհություն։ Ինչու, որովհետև նման դեպք, որ տաճարը փակ լինի, եղել է և չի առաջացրել որևէ մեկի դժգոհությունը։ Օգոստոսի 13-ին մենք նույնպես պայմանագիր ենք կնքել մի կազմակերպության հետ և տաճարը փակ է եղել ավելի երկար ժամանակով և որևէ մեկի կողմից որևէ դժգոհություն չի եղել։ Ես այս անգամվա աղմուկը գնահատում եմ խիստ սուբյեկտիվ, ուղղորդված, որոշ մարդկանց կամ խմբերի կողմից կառավարելի։ Ուղղակի այս անգամ պետք էր անել այսպիսի աղմուկ, թե ում հետ կապված ապագայում կերևա։ Այս իրավիճակում հարկ եմ համարում նաև, որքան էլ, որ չեմ ուզում անդրադառնալ
Facebook-ian օգտատերերի կոմենտներին, բայց պետք է անդրադառնամ մի դիտում չունեցող ընդհանրապես մի կայքի հայտարարությանը, որ այդ հարսանիքի քավորը իբր թե եղել եմ ես, այնուհետև մյուս նախադասության մեջ հերքում է, որ դա չի համապատասխանում իրականությանը եւ թե իբր այդ հարսանիքի կազմակերպիչները իմ ընկերներն են, իմ ընկերոջ ընտանիքն է, իսկ ինչ որ մի այլ կայք էլ տեղեկացրել է, որ պայմանագրի կնքող երկու կողմը եղել եմ ես։ Ասեմ հետևյալը, անհնարին է մարդը Երևանում նստած քավորություն անի Գառնիում տեղի ունեցող հարսանիքում։ Շաբաթ օրը, ամսի 4-ին, սեպտեմբերի 4-ին, ամբողջ հարսանիքի ընթացքում ես գտնվել եմ Երևանում, անհրաժեշտության դեպքում դա շատ հեշտ ապացուցելի է, իմ ընկերները չեն, ես ընդհանրապես չեմ ճանաչում, միայն այսօր եմ իմացել Անդրանիկ Սարգսակյան Մանուկյանի հրապարակումից, որ պարսկահայերի ընտանիք է, ամերիկաբնակ պարսկահայերի ընտանիք է, իսկ ինչ վերաբերում է, որ պայմանագրի երկու կողմը պետք է կնքեի ես, դա ուղղակի համարում եմ անգրագիտության արդյունք, որ ուղղակի մարդը առանց հասկանալու որևէ իրավական գրագիտություն չունենալու արդյունքում նման արտահայտություն է արել։ Օգտվելով առիթից ես ուզում եմ նաև անել մի հայտարարություն։ 2021 թվականի հուլիսի 14-ին ես իմ ազատման դիմումն եմ ներկայացրել Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարար պարոն Դումանյանին։ Ինձ համար անհասկանալի պայմաններում տևական ժամանակ դիմումս ընթացք չի ստացել, որից հետո սկսվել է համապատասխան ընթացակարգ, գույքագրման ընթացակարգ, որից հետո իմ մոտավոր հաշվարկներով կամ սեպտեմբերի վերջ, կամ հոկտեմբերի սկիզբ տեղի կունենա իմ ազատումը զբաղեցրած պաշտոնից։ Խնդրում եմ բոլոր լրատվամիջոցներին, նաև հետագայում, խնդրում եմ սոցցանցերի բոլոր ակտիվ մասնակիցներին, օգտատերերին, երբևէ չփորձել իմ ազատումը կապել Գառնիում տեղի ունեցած հարսանեկան միջոցառման հետ։ Նորից եմ կրկնում ամսաթիվը՝ հուլիսի 14։ Հավանաբար այս ժամանակ, այս օրը, անգամ ամուսնացող զույգերը երևի թե պլանավորած չէին եղել, որ իրենց հարսանիքը պետքա լիներ Գառնու տաճարի տարածքում, որովհետև մոդիվենց կազմակերպությունը առաջին անգամ այս առաջարկով ՊՄՊՊՈԱԿ է ներկայացել, եթե չեմ սխալվում, հուլիսի 29-ի կողմը կամ հուլիսի վերջերին հաստատ կամ օգոստոսի սկզբներին։ Խնդրանքս է, որ իմ ազատումը հետագայում որևէ կերպով չպիտակավորվի, որ իբր թե ազատեցին պաշտոնից Գառնիու տաճարում կոպտագույն վրիպակ թույլ տալու պատճառով։ Դա երբևէ չի համապատասխանելու իրականությունը։ Հասկանում եմ մարդկանց դիրքորոշումը, նկարտումները, բայց մեկը մեկի հետ կապ չի ունենալու։ Շնորհակալություն եմ հայտնում, իսկ ամուսնացած զույգերին մաղթում եմ երջանկություն։